Մենք հասկացեց, թե պիտի մնաք միջև Նիկոլ Փաշինյանը ձեզ ընդունի։ Այո, միանշանակ։ Միանշանակ։ Չեք բացելու ճանապարհը։ Ոչ մի կերպ։ Ոչ, միջև չբացի, միջև չընդունի, չեն բացի։ Խաբելով ոչի, միշտ խաբում, խաբում, միշաբաթ առաջ էր հանդիպումը, պիտի հանդիպեր, չհանդիպեր։ Ինչ են ասում, ինչ պատճառը բանությամբ չեն ուզում ընդունեն ձեզ։ Դե դա չգիտեմ։ Դե չգիտենք։ Դե գոնե պատճառը բանություն։ Անցած շաբաթ էստեղ էինք, ասեցին օրակարգի մեջ չենք տեղավորվում։ Տվեցինք մի շաբաթ ժամանակ, որ տեղավորվեն, արդյունքում էլ չտեղավորվեցին։ Երբ է լրացել այդ ժամը։ Այսօր։ Այսօր պիտի այսօր ընդունեն, չէ՞։ Տարիներ են անցել, հա։ 3 տարի 9 ամիս։ Այդ տղերքը տանը չեն։ Դուք այդ ժամանակ եք այդ ժամանակ կարծես թե բավարարվեցիք միայն նրանով, որ մի սպայի հետ կապված քրեական գործ արուցվեց։ Հիմա մեղավորների այսպես ասած պետությունը փորձել է գտնել, հա, կալանավորելով սպայի դատականությունը։ Չէ, կալանավորելով չէ, ինքը ազատության մեջ է, ոչ մի կալանք էլ չկա, ինքը ազատության մեջ է, պարզապես դատական պրոցեսը շատ անընդհատ երկար ժամկետով հետաձգվում է, ուչունենք ոչ մի պատասխան, ոչ մի Կռիվ չի եղել Զանգիլանում, Զանգիլանում տարել են, անձնել են։ Անգամ մենք 22 հոգի ունենք այդ մարտից փախածներ, հետեկածներ, որոնք իրանք ասում են հրաշքով ենք փրկվել, բայց իրանք հրաշքով չեն փրկվել։ Իրանք դասալիկները, ես նորից ու նորից ու միշտ ասում եմ, իրանք դասալիկ դավաճանները, իրանք զենքը գցել են գետի մեջ ու փախե եկել են։ Իսկ այսօր իրանք բերանները ջուր առել են, այսինքն պաշտոններ են տվել, հա։ 8-ամյա թերի կրթություն ունեցողին այսօր զորամասի աշխատող են տվել։ Ինչի համար։ Տիկին Անահիտը, դուք նաև օրերս հանդիպում ունեցաք ազգային ժողովի նախագահ Ռուբեն Ղուլանյանի հետ։ Ես չեմ եղել, ես հանդիպել եմ Սանամյան Դավիթի հետ, ԱԱՀԿ պետի տեղակալ, ի վсё։ Ես Ռուբենյանի հետ չեմ հանդիպել։ Ես տեղյակ չեմ, չգիտեմ։ Մյուս մենք ենք եղել։ Երևի առհասարակ ես չեմ գնացել, բայց մեր ծնողները հանդիպել։ Ինչ բարձր կխոսեք։ Ռուբինյանը ինչ է ասել։ Դե ասելա, որ զբաղում ենք այդ հարցով, աշխատում ենք։ Այդքան բան։ Իրանց միակ լոզունգն է աշխատում ենք։ Որա ձեր աշխատանքի արդյունքը։ Ցույց տվեք, մի բան բերեք, ցույց տվեք, ասեք մենք այսքան աշխատել ենք։ Որա։ 2 տարի 9 ամիս աշխատում ենք։ Եթե որ աշխատում են այդքան, ասենք, ինչքան աշխատում, որ աշխատում են այդքան, խիմի հատ պատասխան չեն տալու։ Մենք իրանք ասեն աշխատում ենք, իրանք պիտի աշխատեն, իրանք պարտավոր են աշխատել։ Ոչ թե ծնողները կանեն։ Այսօր մենք շնորհիվ են այսքանը ապրում, այսքանը գոյություն ունեն։ Իսկ աշխատում են։ Ճիշտ աշխատում եք, շատ ճիշտ եք անում։ Մենք 2 հարց ունենք։ Հարց, մեր տղերքի ճակատագիրը ինչպեսին է եղել, չէ՞ որ Զանգիլանը դերաված արդեն եղել։ Դուք իմացել եք, Քոչարյան Անդոնն էլ է իմացել, իրանք իմացել բանը։ Քոչարյան Անդոն չէ, վայ քու արա։ Մակարյան Անդոն, հա, Մակարյան Անդոն։ Այո, այո։ Նույնը Արսեն Աբգարյան հրամանատարը, իրանք բոլորն էլ տեղյակ են եղել։ Մենք Զանգիլանից էս տղա ունենք, ինքը տեղյակ է եղել։ Ինչի մասին է խոսքը։ Այսօր ասում են պատերազմ, այ եղել, ոչ մի հատ չի եղել պատերազմ։ Ծախել են, տարել են, անցնել են երեխեքին։
Ամեն դեպքում, այո, հակառակ կողմը տեսնում է, ավելի սենց միտումներ ա լինում, որ երեխեքի հարցը ոչ մի ձև չլինի։ Իհարկե, մենք էլ մտածեցինք, լավ, դե ամեն դեպքում մեր երեխեքը ընդեղ են, ոչ մի բան չանենք, մի օր կգան այդ, ինչքան այ ժողովուրդ ջան։ Չէ որ են երեխեքներ են մեղքն ասը։ Դե մենք մի քանի ճանապարհ կա, այնպես չի որ բոլորս այստեղ են։ Մեր խմբի մարդիկ ուրիշ տեղեր են փակել։ Հիմա Երևանում բավականին խաչմերուկն է պարալիզացված է։ Հիմնականում, այո, հիմնականում, այո։ Մենք 2-3 խաչմերուկ կա։ Ոյ, չգիտեմ հիմա ես, բայց 3 խաչմերուկ փակված է։ Իհարկե, այո, մեզ այստեղ գեներալ անցած չորեքշաբթի ասեց, չգիտեմ, այստեղ է, հիմա էլ այնք է այստեղ։ Անցած չորեքշաբթի ասեց, մի շաբաթվա ընթացքում դուք օր նշեք, դուք անուններ գրեք, մենք էլ ասեցինք, լավ, դա հիմա գեներալ մարդ է, մի բան ասում է։ Բայց ապարդյուն, տեսա՞ք որ մենք եկանք դուրս։